Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ շատ լարված չեք, կորոնավիրուսի պանդեմիայի կապակցությամբ, բայց պետք է ասեմ, որ քիչ առաջ հայտնի դարձավ, որ մենք ևս երկու հաստատված դեպք ունենք կորոնավիրուսի, բայց ըստ էության պետք է ասեմ, որ սրանք ոչ թե նոր դեպքեր են, այլ 3 արձանագրված 3 դեպքերի հետ կապ ունեցող անձինք, ես գրել էի, որ նոր հայտնաբերված դեպքերից մեկը թոքաբոր բետանում եւ այսօր հաստատված դեպքերը այդ կնոջ ամուսինը եւ մորաքրոջ տղան են, այստեղ ինչն է ամենա մեծ խնդիրը կամ անհանգստացնողը, որ նրանք երեքն էլ նույն քաղաքի բնակիչներ են, Էջմիածին քաղաքի բնակիչներ են, և ըստ էության ամենասերտ շփում ունեցող մարդիկ են մեր երեկվա հաստատված դեպքի. Հիմա սրա հետ կապված ես որոշեցի ընդհատել իմ արձակուրդը, և վաղը կառավարությունում խորհրդակցություն հրավիրել իրավիճակը ամբողջությամբ գնահատելու համար, բայց ամեն դեպքում եկեք պայմանավորվենք, որ վաղը կրթական հաստատությունները չեն աշխատի, ոչ նախակրթարանները, ոչ դպրոցները, ոչ բուհերը, և վաղը մենք ավելի մանրամասն իրավիճակը կհասկանանք, կգնահատենք, և հետագա անելիքների վերաբերյալ տեղեկություններ կհայտնենք։ Բնականաբար ես արդեն ասացի, որ արձակուրդս ընդհատում եմ, և հասկանալիորեն վաղվա մեր քարոզչական միջոցառումները պետք է հետաձգվեն հանրաքվեի, որովհետև ես վաղը ամբողջությամբ աշխատանքային ռեժիմի մեջ եմ լինելու, աշխատելու եմ կառավարությունում, այս թեմայի շուրջ անհրաժեշտ ողջ ինֆորմացիան հավաքագրելու, իհարկե այսօր էլ կորոնավիրուսի կանխարգելման աշխատանքային խմբի նիստ է տեղի ունեցել, շատ մանրամասն և շահագրգիռ քննարկում, վաղը այդ նիստի արդյունքների վերաբերյալ, նաև առկա տեղեկատվության վերաբերյալ ես ինֆորմացիա կստանամ, և իմ խնդրանքը հետևյալն է, որ մենք ինչպես և նախկինում պահպանենք հանդարտությունը, և այս իրավիճակին չվերաբերվենք չափազանցված մոտեցումներով, բայց այս դեպքի հետ կապված ուզում եմ նաև մի բան ասել, իհարկե բոլոր մեր հիվանդներին առողջություն եմ մաղթում, բայց սա այն դեպքն է, երբ մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունը շատ բարձր է, և անհասկանալի է, երբ մեր սիրելի հայրենակիցները միջոցներ են ձեռնարկում իրենց ջերմություն ունենալը թաքցնելու ուղղությամբ, և այդ պայմաններում իրենք շփվում են իրենց հարազատների հետ, այսպիսով իրենք վտանգի տակ են դնում իրենց հարազատների, ընտանիքի անդամների առողջությունը, սա ուղղակի անընդունելի մոտեցում է, առողջապահության նախարարությունը բազմիցս խնդրանքներով դիմել է, որ ախտանշաններ ունենալու դեպքում դիմել մասնագետի, բժշկի, բայց ցավոք սրտի այս պայմանը, պարս պրիմիտիվ թվացող պայմանը միշտ չէ, որ կատարվում է, և ուզում եմ ասել, որ կորոնավիրուսի կանխարգելման ամենամեծ գործոնը մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունն է, սկսած մեր անձնական հիգիենայի հետ նվազագույն կանոնները պահպանելով, շարունակած այն առողջապահության նախարարության մյուս հորդորները և ռեկոմենդացիաները։ Այսպիսով արձանագրենք, վաղը ես արձակուրդս, այսինքն ընդհատում եմ, և վաղը աշխատանքի մեջ կմտնեմ, և հասկանալու համար կորոնավիրուսի շուրջ հետ կապված իրավիճակը, քանի որ այսօր մենք երկու դրական ախտորոշում ունենք, որը կապված է երեկվա դրական
ախտորոշման հետ, այսինքն սրանք նոր դեպքեր չեն, այդ մարդիկ արդեն մեկուսացված են եղել եւ մեկուսացվածության պայմաններում է ախտորոշվել նրանց հիվանդությունը. Երկրորդը, վաղը կրթական համակարգը չի աշխատի, նախակրթարաններ, դպրոցներ, բուհեր եւ վաղվա խորհրդակցությունների արդյունքում ըստ անհրաժեշտության մենք նաև եթե այդպես անհրաժեշտություն կլինի, այլ միջոցառումների մասին նույնպես կհայտարարենք։ Եվ բնականաբար վաղը մեր քարոշչական միջոցառումները տեղի չեն ունենա։ Այսքանը կոչ եմ անում կրկին բոլորիդ պահպանել հանդարտություն և պահպանել անհատական այն հորդորները, կորոնավիրուսային հիգիենայի այն պայմանները, որոնց մասին առողջապահության նախարարությունը արդեն բավական երկար ժամանակ հորդորում է և եթե մեզնից յուրաքանչյուր այդ պայմանը պահի, վստահաբար կորոնավիրուսը Հայաստանում չի տարածվի։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ, ինձ թվում է ոչ մի բան բաց չթողեցի, ուրեմն լավ եղեք, դուխով, հիվանդությունը հիվանդություն, կորոնավիրուսը կորոնավիրուս, բայց մենք պետք է արձանագրենք, որ կորոնավիրուսը մեր դեմ պայքարում ուղղակի շանս չունի և մենք իհարկե կհաղթենք կորոնավիրուսին, պարզապես ինչքան կազմակերպված լինենք, ինչքան բարձր պատասխանատվությամբ մոտենանք դրան, այդքան արագ դա տեղի կունենա։ Լավ եղեք, առայժմ։